Ելման համար իրականում մեր գործունեության ունեցող իրավական դաշտը որևէ խոչընդոտ չի ստեղծում որպես այդպիսի, ոչ մի տեղ որևէ օրինակցում չեք տեսնի հիմնավորում կամ դրույթ նրա մասին, որ այս կամ այն ներկրվող ապրանքատեսակը կամ ներկրումը դարձավ վերնաշնոր է կամ դրվում է մեկին. Հայաստանը ի տարբերություն մի շարք երկրների, համաշխարհային այդ մեր հարևան երկրների չունի համակարգ, որով ոտավորում է կամ սահմանում է որոշակի խաղի կանոններ ներկրումների տեսակետից. Հետևաբար օրինաստեղծ տեսակետից կարծեմ կարծում եմ միջև այդ կար որևէ խնդիրներ. Ուրիշ հարցը, որ մաքսային վարչարարության տեսակետից, հա, տարբեր տիպի ստանդարտների կիրառման, այսպես կոչված մաքսային արժեքի գնահատման մոտեցումների տեսակետից ձևավորում էր ոչ հավասար պայմաններ, եւ այդ ոչ հավասար պայմանները նպաստում էին նրան, որ այս կամ այն խաղացողի նկատմամբ կիրառվում էր ավելի լավ մրցակցային դիրքեր գրավում այս կամ այն խաղացողը իդեմս այլ մնացած ներկրողներին, եւ դա բերում էր նրան, որ այդ խաղացողը ստանալով առավելություն լինում էր, դառնում էր մենաշնոր։ Երբեք չեք տեսնի իրավիճակ, երբ որ ինչ-որ մեկին արգելել են ներմուծել։ Չէ, արգելել, արգելք մենք չենք ունեցել երբեք։ Ուրիշ հարց է, որ այն վարչարարական մեխանիզմները, որոնք գոյություն են ունեցել, նրանց կիրառումը բերել է նրան, որ մրցակցային դիրքերն են փոփոխվում։ Արդյոք դա կարելի լինի, հնարավոր է փոփոխել, թե ոչ, հա։ Իրականության մեջ կարծում եմ, որ Եվրասիական միության անդամակցությունը ինքնըստինքյան ենթադրում է, որ մաքսային վարչարարությունը ազգային մաքսային մարմինների կողմից և նրա դերակատարումը նվազում է, որտեղ այսօր մաքսային վարչարարություն իրականացնող մարմինները սկսում են մրցակցել իրար հետ, և եթե Հայաստանի մաքսային մարմինները բարենպաստ պայմաններ չեն տալիս այս կամ այն ներկրողին, այդ ներկրողը այդ ապրանքները ներկրում է Եվրասիական տնտեսական գոտու այլ սահմանների միջոցով, հա, Բելարուսիայի սահմանի միջոցով կամ Ռուսաստանի սահմանի միջոցով, և ապահովում է իրեն մրցակցային դիրքերը։ Հետապես ես դեռ վաղուց, դեռ Եվրասիական միության անդամակցության ժամանակ ասել էի, որ իրականության մեջ մրցակցային առավելությունները իդեմս մաքսային վարչարարության ադմինիստրատիվ լծակի նվազում է իրենց դերակատարումը, և իրականության մեջ այդ որոշումը տալ մաքսային քաղաքականությունը և մաքսային վարչարարության իրականացման գործառույթի մեծ մասը տալ համերազգային մարմիններին, ինչպիսին է Եվրասիական տնտեսական հանձնաժողովը, ենթադրում է, որ դուք մաքսային քաղաքականության տեսակետից ձեր հնարավորությունները ավելի սահմանափակվում են։ Հետարապես միանշանակ է այսօր, ես կարծում եմ, որ դա փաստ է, որ ներկրման ոլորտում մենք ունենանք շատ ավելի ազատական համակարգ, մի քանի փաստից ելնելով, օբյեկտիվորեն, որովհետև արդեն մի հատ մաքսային մարմին չի, դա հայկական մարմին է, չի, դա հարաբերական բոլոր անդամ երկրների մաքսային մարմիններն են։ Երկրորդը պարզ է, որ և դա էր նաև պատճառը, նայում, որ մեր մոտ եղավ որոշակի իմաստով, նաև դա էր պատճառը, ճիշտ եմ ասել այս բառերը, որ մեզ մոտ եղավ մաքսային արժեքների կտրուկ նվազում վերջի տարիների ընթացքում, որի արդյունքում ներկրման ծավալները, հա, ինպրտի ծավալները տվյալ երկին նվազեցին բավականի մեծ քանակով, որոշակի իմաստով դա նաև հետևանք էր մաքսային վարչարարության մրցակցային միջավայրի ձևավորումը։ Սա մի կողմից, մյուս կողմից իհարկե կարծում եմ, որ նաև վարչապետի հայտարարություն հնչած միտքը, այո, կարող է իրականացվել, որովհետև հիմքում ընկած է մաքսային վարչարարության ֆենոմենը, այլ ոչ թե մաքսային քաղաքականության կամ մաքսային օրենսգրքի ֆենոմենը։ Այո, կարծում եմ, դա ակնկալել հնարավոր է, իհարկե այստեղ խոսքը վերաբերվում է, իհարկե, թե պետք է հասկանալ ինչ ապրանքատեսակների մասով, թե ինչ ոլորտներում, միանշանակ է, որպես խնդիր կար։